Միայն միջազգային մամուլը չէ, որ Միացյալ Նահանգների նախագահին ուշադրության կենտրոնում է պահում։ Մենք էլ ենք վերլուծում Միացյալ Նահանգների վարքագիծը իրանա-իսրայելական հակամարտության ընթացքում։ Ակտիվ մասնակցություն, թե գերտերությանը հարիր սրտացավություն։ Ի սկզբանե Միացյալ Նահանգների կողմից արված հայտարարությունը, թե ինքը տեղյակ չի եղել, որ Իսրայելը ռազմական գործողություններ է սկսելու Իրանի դեմ, ամերիկագետ Սուրեն Սարգսյանի համոզմամբ անկեղծ հայտարարություն է եղել։ Ռեպորտաժն ամբողջությամբ 18:00-ի թողարկմանը, իսկ այս պահին հատված։ Կարծում եմ, որ Թրամփը այդուհանդերձ ամենայն հավանականությամբ ինչ-ինչ գործողություններ կիրականացնի, բայց այդ գործողությունները չեն լինի ցամաքային գործողություններ, միգուցե Իսրայելին կտրամադրի լրացուցիչ տեխնիկական միջոցներ, որովհետև այն, ինչ Իսրայելը ունի, ոչ ամբողջությամբ կարող է հարվածների արդյունքում ոչնչացնել Իրանի միջուկային, այսպես ասենք, ենթակառուցվածքները։